Ցանկացած շնորհակալություն, որ դուք ընդունեցիք մեզ։ Մենք սպասում ենք, որ ձեր տանն ենք հանդիպելու, և այդ պատճառով ես ուզում եմ սկսեմ ձեր տնից, ավելի շուտ ամառանոցից։ Դուք ապրում էիք ամառանոցում վարչապետ նշանակվելուց հետո։ Այո։ Եվ նախագահ ընտրվելու դեպքում նույն շենքում եք ապրելու, թե գնալու եք որևէ այլ շենք նույն տարածքում, թե ընդհանրապես ինչ-որ ուրիշ տեղ։ Ես Երևանում տուն չունեմ և պարզ է, որ պետք է ապրեի այդ ամառանոցում, ճիշտ ասած չեմ մտածել շենք փոխելու մասին, ավելի կարևոր գործեր ունեի։ Իսկ այսպես ասած պաշտոնական կազյոնի մտնոլորտ ամառանոցի չի ճնշում, թե դուք հազվադեպ եք տանը լինում, և այդ պատճառով երեխաների վրա ճնշում է։ Ես առավոտից աշխատանքի եմ և կեսգիշերը միայն տուն գնում, իմ համար մի քիչ չի նկատում։ Երբ եք աշխատանքի գալիս։ Մինչև այսօր չեմ ուշացել, ժամը 9-ին աշխատանքի եմ։ Մեկ-մեկ 8-ից էլ 9-ին։ Իսկ տուն եք գնում 10-ից հետո 11-ին, 11-ից կես։ Ասացիք երեխաները, նրանք թիկնապահ ունեն, դպրոց գնում են թիկնապահով, թե դասի նստում են թիկնապահով, ինչպես ա լինում։ Իսկ բասկետբոլ որտեղ եք խաղում, հատուկ ինչ-որ բան կա, դահլիճ կա, որտեղ խաղում եք։ Այո, Կարմիր Խաչի դահլիճն է։ Ելցինը իր խաղընկերներին թենիսի, այնուհետև նշանակում էր տարբեր պաշտոնների, հետո հանում էր, զգում էր, որ լավը չեն։ Դուք ձեր խաղընկերներին պատրաստում եք այդպիսի պաշտոններ տալ։ Ես Ղարաբաղում էլ էի, բավական երկար խաղում, սպորտով զբաղվում, և դա որևէ կապ չուներ իմ աշխատանքի հետ, և նույնն էլ այստեղ։ Իսկ մտերմությունը ընդհանրապես, մարդկային մտերմությունը տարբեր մարդկանց հետ, ձեզ չի խանգարում գործում, այսինքն դուք հետ մարդուն հետո կարող եք պատժել, հեռացնել։ Երևի դա այն հատկություններից է, որ ես ունեմ, և իջատի եմ պատժել նույնիսկ ամենից մոտիկ մարդու։ Ասում են, որ դուք հայերենը լավացնելու համար հատուկ պարապում էիք մասնավոր Երևանում, այդպես է։ Ոչ, ոչ, քանի որ ժամանակ չունեի պարապվելու համար, եթե ընտրվեմ, անպայման պետք է սկսեմ նաև պարապվել։ Բայց ձեր հայերենը լավացել է, պարզապես շատ օգտագործելուց ձեր վրա աշխատում եք, ինչ-որ ձևով կարդում եք, գրում եք։ Հավանաբար շատ օգտագործելուց, կառավարության նիստեր, փաստաթղթեր, ստիպված եմ ուղղակի օգտագործել ամեն օր, ես համոզված եմ, որ եթե մի քիչ էլ հատուկ պարապվեմ, ապա որևէ խնդիր չեմ ունենալու։ Դուք սիրում եք իշխանությունը, մարդկանց դա իշխել, կարգավորել, պատժել, կարգադրություններ տալ։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը ձեզ ասելու է, որ սիրում է մարդկանց վրա իշխել։ Այսինքն կխափեն։ Ես կարծում եմ, որ այո։ Իսկ դուք անկեղծորեն ասում եք, որ սիրում եք։ Ոչ, բայց չեմ խափում։ Չէ, կան ուղղակի երևի, եթե խոսքը գնում է իշխանության մասին, եթե կան գաղափարներ, կան նպատակներ, և դուքո մեջ ուժ ես տեսնում այդ նպատակներին հասնելու, այդ խնդիրները լուծելու համար, նաև դրա համար պետք են իշխանական լծակներ, ապա այո, գնում ես իշխանության ինչ-որ նպատակների համար։ Պատժելու մասին, դուք պատժելու եք ընտրություններում անկարգություններ սարքող մարդկանց։ Ես կարծում եմ, որ առաջինը մեղավորները իհարկե պետք է պատժվեն, բայց ես կարծում եմ, որ Հայաստանում այնպիսի լայնացավալ են լինում նման չարաշահումները, որ երկիրը պետք է առաջին փոխվի, մարդկանց մոտեցումը պիտի փոխվի։ Եթե գնանք ուղղակի պատիժներին, ապա երևի հանրապետության բնակչության մի զգալի տոկոսը պետք է պատժվեն։ Պարոն Քոչյան, խոսքը ընտրությունների մասին էր, մարտի 16-ին կատարած անկարգությունների, ոչ թե ընդհանրապես։ Այո, անկարգությունների հեղինակները անպայման պետք է պատժվեն, նույնիսկ մի քանի մարդ արդեն ազատվել են, որոնք ինչ-որ առնչություն ունեին նման անկարգությունների հետ, բայց
հարցը ավելի խորն է, հարցը ավելի խոր է, և ես կարծում եմ, որ երկիրը, ես կրկնում եմ, դա երկիրը մենք պետք է փոխենք մարդկանց մտածելակերպը։ Շատ դեպքում մարդիկ չեն համարում, որ ինչ-որ վատ բան են անում, հիսա է վատ։ Դուք կխրախուսեք, եթե ձերբակալեն այն մարդկանց, որոնք խախտումներ են կատարել, կարևոր չի ինչի համար և ում օգտին ընտրությունների ժամանակ, նույնիսկ այն դեպքում, եթե նրանք ասենք երկրապահներ են։ Ես կարծում եմ, առաջի հերթին պետք է պարժվեն այն մարդիկ, ովքեր չարաշահումներ են կատարել իմ օգտին։ Երկրապահ լինելու հանգամանքը ձեզ չի խանգարի։ Ոչ, ես հենց այն փաստը, որ ես ինքս անցել եմ պատերազմով, ինձ նաև իրավունք է տալիս որևէ բացառություն չանել նաև երկրպահների նկատմամբ։ Դա չի ստորի ձեր հարաբերությունները Վազգեն Սարգսյանի հետ։ Ոչ։ Չեք կարծում, որ բանակը այնուամենայնիվ քաղաքական կյանքին ինչ-որ չափով խառնվում է։ Մենք ունենք բանակային ֆրակցիա խորհրդարանում, մենք լսում ենք պաշտպանության նախարարի երիտասարդները, որը ձեզ օգտին է քարոզում։ Պաշտպանության նախարարը զինվորական չի, և պաշտպանության նախարարը իր ելույթով օրենքի շրջանակներից դուրս չի գալիս, ինքը նույնիսկ կոչում չունի զինվորականի։ Ինչ վերաբերում է երկրապահների, ապա մենք պետք է կազմակերպությունը անջատենք պատգամավորական խմբից, այո, դա լրիվ տարբեր բաներ են, և երկրապահները որպես կազմակերպություն ևս զինվորական չեն։ Ես չեմ կարծում, որ այստեղ կա որևէ օրենքի խախտում, չկան։ Ինչ վերաբերում է, ունի մասնակցություն քաղաքական կյանքում, թե ոչ, այո, ունի, և ես չեմ կարծում, որ Հայաստանում մոտակա տարիների ընթացքում կստեղծվի մի վիճակ, երբ որ բանակը իր տեղը չի ունենալու նաև քաղաքական կյանքում։ Բանական է։ Իսկ տնտեսական։ Իսկ ինչն է, դուք ինչ կարծում եք։ Այսինքն մարդիկ, որոնք բարձրաստիճան սպայեր են, ասենք թե երկրապահների ղեկավարներ են, ունեն ինչ-որ արտադրություններ, տներ, ունեն ինչ-որ տնտեսական լծակներ մեր տնտեսական կյանքում, այդպես չէ։ Բայց երկրապահները դա սպայեր չեն, երկրապահները պատերազմի մասնակիցներն են, մենք պետք է տարանջատենք, տարբեր հարցեր են։ Այո, կան երկրապահներ, որոնք հաջողվել են բիզնեսում, կան երկրապահներ, որոնք բավական վատ են ապրում, և բոլորին գնահատականը տալ միայն մի քանի օրինակով երևի ևս ճիշտ չի։ Ես բազմաթիվ մարդիկ գիտեմ, որոնք և վիրավորված են, անցել են պատերազմով, բայց բավական դժվար են ապրում։ Պարոն Քոչարյան, մեկ կուսակցություն, որը ձեզ պաշտպանում է, և ամենահզոր հավանաբար կուսակցություն, նրա դրոշի վրա գրված է «Մահ կամ ազատություն»։ Այդ սկզբունքը դուք պատրաստում եք կիրառել, ասենք թե, արտաքին քաղաքականության մեջ։ Գիտեք, դրոշը ընդունվել է կուսակցության կողմից երևի մի 100 տարի առաջ, ես մի քիչ պատմությունը լավ չգիտեմ, երևի խոսքը գնում է դաշնակցության մասին, և այն ժամանակվա պայմանները ուրիշ էին։ Ես չեմ կարծում, որ դաշնակցությունը այսօր նույն սկզբունքն է որդ է գրում, կյանքը փոխվել է, ամեն ինչ փոխվում է։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականության հետ, ապա ես բավական պրագմատիկ եմ և տնտեսական քաղաքականության մեջ, և նույն է կլինի արտաքին քաղաքականության մեջ։ Մոտ 40 օր առաջ առաջին հարցազրույցում նախկին նախագահի, Մամուլի Ասուլիսում, նախկին նախագահի հրաժարականից հետո դուք ասացիք, որ շատ քիչ հավանական եք համարում ձեր առաջադրումը որպես նախագահի թեկնածու։ Ինչպես եղավ, որ դա շատ հավանական դարձավ։ Առաջի հերթին իրավական փաթեթի մասին էր խոսքը գնում։ Ես սպասում էի իրավաբանների եզրակացությանը իմ մասնակցելու վերաբերյալ, և դրական եզրակացություն ստանալուց հետո ես որոշեցի մասնակցել։ Սա էր միակ պատճառ։ Այսինքն, երբ որ գործողություններ էին կիրառվում նախկին նախագահին հրաժարացնելու համար, դուք ենթադրում էիք, որ դուք պետք է լինեք հաջորդ նախագահը։ Այն ժամանակ ոչ։ Դուք ասացիք նաև, որ ոչ մի այլ նախագահի մոտ վարչապետ չեք աշխատելու, մոտավորապես այդպես։ Արդյոք դա նշանակում է, որ եթե լինի որևէ նախագահ և ձեզ առաջարկի վարչապետ, և դուք համաձայնեք, դուք հակադրվելու եք այդ նախագահին, այսպես հայերեն ասած տակը փորելու եք։ Ոչ, ես
Արտահայտվել եմ բավական պարզ, որ ես չեմ լինելու վարչապետ, եթե ընտրվի այլ նախագահ, եւ ոչ թե նրա համար, որ ես եմ, որ է մեկի տակը փորելու, այլ նրա համար, որ ես կարծում եմ, ով էլ ընտրվի, որոշ պրոբլեմներ ինքը իր մեջ ունենալու է, կապված նաեւ իմ անձի հետ. Ինչ պրոբլեմներ կարող է ունենալ? Պրոբլեմները իմ մեջ չի լինելու, պրոբլեմները ընտրված մարդու կոմպլեքսների մեջ է լինելու. Մի քիչ թափի ազդեցության խնդիրը լինելու և նոր ընտրված նախագահն, ես կարծում եմ, որ միշտ խանդի զգացմունք է ունենալու կապված իմ ազդեցության հետ, իմ անձի, իմ հնարավորությունների, մի շարք երևի այլ հանգամանքների հետ։